տիեզերքի գույները, պայթող, ցնդող, տարածական, իրենց զորության մեջ անչափը մայիչ ու ձգող, ու նաև անասելի ջերմ, ասես արևից հարբած ու խենթացած, սոսկ մի ակնթարթով, որը սակայն մի ամբողջ աշխարհ է հիրավի, քանզի նրա խորքերում առկայծող լույսը հոգու հանգրվան է նաև, այն ինքնօրինակ հոգու, որ նունակ է ճախրանքների. Ղազար Միրզոյան. Ես չգիտեմ, որ ինձ նկարչությունը դուր է գալիս, որ նկարի դառնամ։ Երկրորդ դասարանում այնպես պատահեց, որ ես նկար նկարեցի, բակ խոտի տեզով տան կրիշին, բան կտուրին։ Այդպես մեր հարևանի տանը, որը գնում էր նկարչական խմբակ։ Իր մայրը երեխային վզակոքին ապտակեց, բանով, որտես ինքը չի գնում, բայց քուչքերից լավ նկարում բան։ Ես ոգևորվեցի այդ խոսքերից, մտածում էի, որ մեծ մարդ ասման լավ եմ նկարում, մարդը լավ է։ Խնդրեցի տղան ինձ տարավ նկարչական խմբակ։ Այդպես է սկսվել իմ նկարության մեջ մտնելը, ու երբ որ առաջ անգամ գնացի նկարության ու բավականին լավ ուսուցիչ իմ բախտը բերեց, Հարություն Հարությունյան նկարիչ ունենք այդպես, իմ առաջ ուսուցիչն է եղել, ու ես ոչ թե սիրահարվեցի, այլ գերվեցի գեղանկարչությամբ, ու արդեն թույնավորվել էի, ինձ էլ բուժել չէր լինի, որովհետև ես իսկապես դառան բուժելու հիվանդ այդ առումով, ու էլ չէի պատկերացնում կյանքս առանց նկարչության։ Այդպես է սկսվել նկարչության այդ կապը, ու իսկապես առանց նկարչության կյանքս չեմ պատկերացնում, որովհետև նկարչությունը շատ շատ բան է տալի մարդու, ահա որ շատ, ու կյանքին ուրիշ ձևի ես նայում, կյանքին ուրիշ ձևի ես շփում մարդկանց հետ, ուրիշ ձևի հասկանում ես կյանքը, ուրիշ ձևի տեսնում ես, նույնիսկ քո հասակակիցներից ինչքան էլ ուզում են նրանք քեզնից խելակ լինեն, եթե դու կարում ես նկարել, ընկալել միջավայրով, միշտ մի քայլ առաջ ես ընկնում։ Դա քո կամքին հակառակ է այդպես։ Յուրաքանչյուրս էլ յուրովի ենք զգում և ընկալում նկարը, մեկի համար դա պարզապես մի պատկեր է, մյուսի համար իսկապես մի տիեզերք, իսկ ինչ է այն հենց իր հեղինակի համար։ Սա իմ առաջի սրբանկարն է, որը պիտի օգտագործվի եկեղեցում, այսինքն աղոթքի համար է արվել նկարը, և պիտի ի ուրախություն ինձ և ի երջանկություն պետի խորվիրապում կախվի, սա խորվիրապի համար է, վանքի։ Ես մի քանի քրիստոնյական թեմաներ նկարներ ունեմ առած։ Նկարելուց նարեկացու պես Աստծուն խնդրում եմ, որ այն մարդիկ, որոնք ես նկարով կաղոթեն իրենց նպատակին կումոտ գասնեն, ինձ մեղավորիս է լիշի տեր, իմ մեղքերն էլ մեկ ծողոցում դու, ես բանով ինձ համար նկարում եմ, որտև վստահ եմ, որ եթե մի երկու-երեք մեղավոր մարդ, ասենք, որոնք իրենց համարում են մեղավոր աղոթելուց մեղքերի թողություն կստանան, երևի մի պուջուրել այդ բանից ինձ կգնի թողության պարգևից։ Ես շատ եմ այս վերջերս տիեզերքին անդրադարձել, որովհետև այսպես ասեմ, պատճառ ունեմ դրա հետ, որովհետև միշտ հիվանդանցել եմ շատ ծանր, ու դրանց հետո, երբ որ 4 ամիս կոմայի մեջ էի, դրանց հետո զարթնեցի ու բավականին մեծ քանակությամբ նկարել եմ ու դեռ պիտի նկարեմ։ Այսքան տեսել եք։ Ես ինչ որ նկարում եմ, ես բոլորը տեսել եմ։ Նկարում եմ, որովհետև ինչ որ շերտ կա, պիտի մաքրվեմ այդ շերտից, որ հետո նկարեմ շարունակությունը, ինչ որ էլի տեսել եմ կոմայի մեջ։ Այ կոմայի մեջ նկարած տեսած բաներից մեկը այն կտավն է, որը բանա։ Նա ով տենում է, երկու դեպք եղել, նվիրել եմ, չեն ուզել, էլի։ Ասմա չենք ուզում այդ նկարը, տունը կախելու բան չի, ու դա դեռ շարունակությունը պիտի ունենա, կամաց-կամաց դես տիպի նկարության մեջ հազարավոր կարծիքներ կարող են լինել։ Միշտ է ինքը, իսկապես սա ինչ-որ նկարվածը կա, բայց մերն ինքը նայում ես, էլի աբստրակտին նման բան է, ու
իսկ աբստրակցիան կամ վերացականը ոնց որ ճիշտ ասել հայերեն, վերացական նկարչությունը անթադ թեմա ունի խոսալու եւ մարդկանց դրցումա դեպի փիլիսոփայելը, այդ միած բարգա չէ, մի քիչ երկարա, բայց հիմա մտախոհա փիլիսոփայական բաներ կան, չէ՞, այնպես գաղափարախոսական խոսքեր կան, զրույցներ կան, բաներ կան, այսա այդ այնպես բաների ա մարդկանց տանում էլի խոսակցության զրուցելու։ Որտեղից է գալիս արվեստը, երաժշտությունը, նկարչությունը, օրինակ, երբ է ծնվում կտավը, պատկերը, գուցե շատ ավելի շուտ, քան նկարիչը կդնի իր վերջին վրցնահարվածը, փորձելով կտավի վրա փոխադրել իր երևակայության պտուղը, կամ դրանից էլ շուտ, երբ ինչ-որ մեկն ուղարկել է իրեն այդ տեսիլը։ Նկարը տեսնում եմ, հետո սկսում եմ այդ գաղափարի շուտ երկար խորել, ինձ պետք է մարսել այդ տեսածը, միտքը, հա, հետո ավելի հեշտ է կտավին տալը, որտեղ մինչև դու չհասկանաս որ մասում կտավի ինչ անես, ոնց նկարես, ինչ կոլորիտով, որտեղ նույնիսկ թեմա կա, որ ստիպում է այս կամ այն ոճի մեջ նկարես, ճիշտ է, ես շատ հարգում եմ այն նկարիչներին, որ ամեն մեկ իր ոճն ունի, բայց ես դեռ չեմ կարողացել ինձ ոչ ձևավորել, պատճառը նրանում նա, որ ես թեմա եմ նկարում, պիտի այդ թեման նկարվի շատ դասական մոտեցմամբ, մի ուրիշ թեմա եմ նկարում, որ պիտի ասենք իմպրեսիոնիստական ոճով նկարվի, ու չես ասենք ստացվում, որ դրանք տարբեր մարդիկ են նկարել, բայց նույն մարդն է նկարել, ուղղակի տարբեր թեմաներ է նկարել, եւ ինձ համար համենայնդեպս ինձ շատ ժամանակ թեմա ստիպում է ինչ ոճի մեջ նկարել այս կամ այն նկարը։ Արվեստ եւ կյանք, երկու աշխարհ, որտեղ միաժամանակ գտնվելու մենաշնորը դրված է միայն արվեստի մարդուն, ինչով են նման եւ միևնույն ժամանակ տարբեր այս երկու իրողությունները եւ ինչպես են համատեղվում արվեստագետի հոգում։ Ինձ համար այս աշխարհը, որի վրա այսօր ես ապրում եմ, մեր աշխարհը, հայոց աշխարհը, ինձ համար դա դրախտի այն մասն է, որ Աստված տվել է մեզ։ Ու ես երբեք դրանից չեմ հրաժարվի, ինչպիսին էլ որ նրա վիճակը լինի, որտեղ դրախտը կարա բարձի թողի վիճակում լինի, փուշ ու տատասկ ու մոլախոտ լցվեն ու այդ դրախտը փճացնեն, բայց այդ մեր մեղքն է, որ դրախտը մոլախոտ է լցվել, պետք է քախանենք, մշակենք մենք մեր տարածքը, մաքուր ծաղկազարդ պահենք, որ դրա համար ես երբեք ինչքան էլ որ մեր միջավայրում դժվարությունները առաջանում, ես չեմ թողում հեռանում, կամ ինչպես մեր ընկերներից մեկն է ասում, իր միտքն է արդեն բանով, եթե մատդ փուշ ա մտում, թևդ չես կտրում, կամ կյանքիցդ չես հրաժարվում, նույնն էլ հայրենիքն ա, եթե հայրենիքի մեջ դժվարություն կա, դա պիտի մշակվի, մաքրվի, հետո ամեն մեկս իր հերթին պետք ինչ-որ բան անի ես հայրենիքի համար, որտեղ գիտեք, այսպեսի մի հատ ինձ համար համենայն դեպս կարևոր գաղափար կա, երբ որ դու ծնվում ես, գուցենդավայրը քեզ պարտադրված է, որտեղ դու չես ծնվում այնտեղ, որտեղ ուզում ես, քեզ ծնում են այնտեղ, որտեղ կարում են ծնել, բայց մահվանդ վայրը եւ թաղվելուտ ապրելուտ վայրը արդեն դու ես ընտրում, հիմա ես ծնվել եմ այս հողի վրա ու այս հողի վրա էլ պիտի թաղվեմ, եթե ինձ բախտ վիճակվի, ու երբեք չեմ դավաճանել իրեն, որտեղ ինքն ինձ չի դավաճանել, ես էլ չեմ դավաճանել, ես այն հողն ա, որը ամեն ինչով մեզ սատարա կանգնել եւ մենք այսօր պարտ կունենք իրեն տանու, եւ ինչպես ասում ա, հայրենիքին, հայրենիքից ոչինչ պետք չի պահանջել, այլ ընդհակառակ պիտի հայրենիքին տան, իսկ շատ շատ հանճարեղ բան ասել ա մեր ինձ համար համենայնդեպս մեծագույն հայրից մեկը, Դանել Վարուժանը, պետք է այնպես ապրել, որ հետո ցեղը չմտածի արժեր քեզ ծնել տեջը, այս է խնդիրը, որ մեր մեռնելուց հետո պիտի ցեղը չափսոսա այդ կորցրած էներգիայի համար, էլի մենք մի բան պիտի անենք ամեն մեկս, եթե ամեն մեկս էլ մի բան արեցինք, այս երկիրը կդառնա նախկին դրախտը, որ Աստված մեզ տվել էր։ Իսկ ինչ է գեղանկարչությունը որպես առանձին մի երևույթ, հասկացություն,
Մի իրողություն, որը վաղուց արդեն ապրում է մեր կողքին, առանց որի դժվար է պատկերացնել մեր իրականությունը, առավել ևս նկարչի համար, որն իր սեփական բնորոշումն ու ընկալումն ունի անշուշտ։ Նկարչությունը դա ինձ համար փորձ է վերարտադրել այն գեղեցիկը, որը մենք կորցրել ենք։ Իսկ բոլորս էլ գիտենք, որ մարդը գենետիկ հիշողություն ունի, եւ քանի որ Ադամն ու Եվան արտաքսվել են դրախտից, իսկ այնտեղ շատ սիրուն է եղել, հավատացնում եմ ձեզ, Ադամ ու Եվայի ժառանգները, որը մենք ենք համարվում, փորձում են վերհիշել, վերստեղծել այդ դրախտը կորցրած նկարության մեջ, նկարությամբ։ Այդ նույն բանը անում են երաժիշտները, հա, որովհետև նրանք էլ դրախտի հնչյուններն են փորձում վեր գտնել, վերհիշել։ Այդ նույն բանը ուրիշ այլ արվեստագետներ են փորձում անել, որոնց այդ բոլոր ստեղծագործներից միացնենք, ինչ որ մի բան ավելի ընդհանրական դրախտին կհիշեցնի մեզ։ Եթե ինչ որ մի գեղեցիկ նկար ես տեսնում, ուզում ես քեզ հոգեվիճակը լավանում է, եպա որ դրախտի մեջ ինձ ինչ կլինի։ Այս ամբողջ խնդիրը, մենք փորձում ենք ինչ որ բան, թեկուզ մի միլիմետր մեր արածով հիշեցնենք դրախտի այն շքեղ լույսը, այն գեղեցիկ լույսը, լույսի խաղը, լույսի ելևէջները, ձայնի ելևէջները։ Մի գուցե ես սխալվում եմ, բայց ինձ համար դա այդպես է, որովհետև եթե իմ նկարչությունից ինչ որ մեկը հոգեկան հաճույք է ստանում, ես արդեն իրան օգտել եմ ինքը, որ ասենք հաճելի վիճակում հայտնվի։ Իսկ մարդը կարող է հաճելի վիճակում հայտնվել, ինձ թվում է, միայն դրախտում։ Ասում են, արվեստը լի է խորհրդավորությամբ ու գաղտնիքներով, որոնք էլ հենց հրապուրում են արվեստագետ մարդուն, և այդ հրապուրանքն անանց է ու հավերժական, քանզի արվեստի գաղտնիքները բացահայտելու համար մարդկային կյանքը չի բավականացնում երբեք։ Մի քանի ձևի մեջ են այդ գաղտնիքները։ Առաջինը մասնագիտական գաղտնիքներ են, տեխնոլոգիական, որ անսահմանափակ են։ Ինչքան դու բան ես սովորում, այնքան սովորելու բան ունես, ինչքան կարողանում ես նկարչությանս որակը լավացնել, այնքան լավացնելու տեղ ունես։ Երկրորդը գաղափարական գաղտնիքն է, իմացությունը, հա, փիլիսոփայությունը, իմացության։ Որտեղ մի բան է իմանալ, մյուս բան է այդ իմացածը տեղավորես փիլիսոփայության մեջ, եւ մի այլ բան է այդ ամբողջ իմացածը տեղավորածը կարողանաս վերարտադրել, մեկնել, որ դիմացինն էլ հասկանա քեզ։ Դա էլ իր գաղտնիքներն ունի, թե ինչպես անես դա։ Նկարչությունը ինքը իսկապես շատ բազմաթիվ գաղտնիքներից է բաղկացած, ու ինձ համար հանճարեղ է այն, որ այդ գաղտնիքները կարողանում եմ միացնել ու դիտողին շատ բան ասում։ Այն նկարիչը, որը դիտողին շատ բան ասում ու դիտողն էլ հասկանում է այդ ասածը, այդ արդեն երկու երջանկություն մի տեղ այն։ Այնուհանդերձ, որն է արվեստի մարդու կյանքի նվիրման կոչման իմաստը, ինչ է դա իրականում, առաքելություն, նախասահմանում, ճակատագիր, իսկ գուցե հիրավի վերին մի խորուրդ, որ քչերին է միայն դրված։ Ամեն մարդ ունի իր ճակատագիրը և ունի իր առջև դրված խնդիրներ, ի վերուստ։ Եվ ամեն մարդ պիտի այդ խնդիրները, որը ստացել է ծնվելուց առաջ, պիտի այդ հնարավորինս լուծի, որովհետև ինչքան շատ խնդիր ես լուծում, այնքան քիչ խնդիր է մնում լուծելու հաջորդ կյանքի համար։ Ու ինչքան արագ ես դու քո խնդիրները լուծում, այնքան շուտ ես միանում հանճարեղին։ Այդ բանաձև ունի Թումանյանը քարյակի տեսքով, ամեն անգամ կուտվածից երբ մի բան ես տալիս ինձ, զարմանում եմ, ով դու շրալ, ինչքան շատ ես տվել ինձ, որքան շատ եմ դեռ քեզ տալու, որ միանանք մենք նորից։ Որտեւ եթե մարդու մեջ Աստվածը հոգի է դնում, Աստված իրենից մի կտոր պոկում դնում է մարդու մեջ,
ու այն մարդը, որը սկսում է այդ հոգին ուրցնել, մեծացնել, հզորացնել, հոգին նորից բարձանում է վերև, որտեղ մեղքերի ծանրությունը քիչ ալնում, հեշտ է բարձանում, միանում է ընդհանուր լույսին, Աստծո լույսին։ Նա, որ մեղքը շատ գործում, այդ հոգուն փչացնում, ծանրացնում, իջնում է ներքև, նա պակասացնում է Աստծո լույսից։ Այսինքն Աստծո լույսից պակասացնել դժվար է, բայց խանգարում է միգուցե, ինքը իր լույսն է պակասացնում։ Այս խնդիրը կա, այս ու մեզ տված այդ լույսը հոգեկան, մենք պիտի միշտ փայփայենք ու մեր արած գործերով ուրճացնենք, հզորացնենք, մեծացնենք, որ միանանք մենք նորից, ոչ թե կտրվենք, որտեղ կտրվելուց մենք ոչինչ չենք դառնում, բայց միանալուց մենք ավելի զորանում ենք։